Շնորհակալություն, նստել եմ։ Տեսեք, ինչ հենց ուղիղ հարցին անդրադառնալը, նախ ուղղակի ասեմ, որ հստակ բնորոշում, թե որոնք են մանիպուլատիվ լուրերը, ամբողջ աշխարհում որևէ կերպ չկա, որովհետև ամբողջ աշխարհում հենց հաշվով դեռևս չեն գտել լուծում, հատկապես, որտեղ fake news-ը կարելի է, այսինքն կեղծ լուրը դու կարող ես որևէ կերպ ապացուցել, որ դա կեղծ է։ Մանիպուլյացիան շատ դժվար է այդ անունով ապացուցելի չէ, անգամ թերևս ամենախիստ օրենքը, որ այս պահին վերջնական դեռևս ուժի մեջ չի մտել, բայց գոնե քննարկումների հսկական մի փուլ է անցել Գերմանիայում է, անգամ այնտեղ փորձում են մանիպուլատիվ լուրերի մասով զերծ մնալ, որովհետև շատ բարդ է դատարանին եւ ընդհանրապես դատարաններին կամ իրավապահ մարմիններին տալ այդ լծակը եւ շատ ոչ թե բարդ է, այլ վտանգավոր է տալ այդ լծակը որոշելու թե որն է մանիպուլյացիան, այսինքն այստեղ իսկապես կարող են անցնել խոսքի ազատության բավական լուրջ ծախման։ Ընդհանուր առմամբ ես կարծում եմ, որ այո, խնդիրները բավական լուրջ են, իսկ մենք այսօր Հայաստանում ապրում ենք հիբրիդային պատերազմի մի նոր տեսակ։ Եթե մենք ժամանակին ընդհանրապես հիբրիդային պատերազմ ասելիս մեծամասամբ հիմնականում հասկանում ենք Ադրբեջանից եւ ընդհանրապես տեղեկատվական այդ հատվածից հիմնականում պատերազմական իրավիճակներից կամ հակամարտությունից ծնված տեղեկատվական գրոհը եւ խնդիրները, ապա այսօր մենք ունենք մեկ այլ հիբրիդային պատերազմ, այն հիմնականում մարտավարությունը, ինչպես Էդգարը շատ լավ բնորոշեց, որ մեդիաները չեն դրանք որոշում, դրանք որոշում են մեդիաների հետևում կանգնած որոշակի քաղաքական ուժերը եւ այն հսկական ֆինանսական միջոցները, որոնք դրվում են այդ ամբողջ իրականացնելու համար եւ երբեք չէին ունենա մտավախություն եւ կիսում են նաեւ նախորդ քննարկման ընթացքում արտահայտած մտահոգությունները, որ երբեք ինքս էլ անգամ լինելով կառավարող ուժի ներկայացուցիչ չի ունենա մտահոգություն, եթե դրանք թեկուզ իրենց բովանդակությամբ ուղղվեին իշխանությանը, քննադատությունը, անգամ fake news-ը, անգամ մանիպուլյացիան, եթե դա դրա հիմնական թիրախը լիներ կառավարությունը, կառավարության աշխատանքը եւ այլն։ Մինչդեռ դրա հիմնական թիրախը եւ այստեղ ամենամեծ վտանգ եւ ամենամեծ մտահոգությունը, որի մասին պետք է ասեմ, սա ամենամեծ խնդիրը այնտեղ է, որ դիսկուրս է ձևավորվում ուղղված ժողովրդավարական ինստիտուտների դեմ, ուղղված ընդհանրապես ժողովրդավարական ընկալումների դեմ։ Եվ սա է խնդիրը, այսինքն շատ նորմալ կլիներ եւ գուցե ես մի օրինակ պատմեմ, երբ ամիսներ առաջ մեդիայում էի եւ քննարկում էինք ընդհանրապես մեդիա դաշտի իրավիճակը Հայաստանում եւ տարբեր երկրներում նաեւ, բարեբախտաբար կային գործընկերներ եվրոպական տարբեր երկրներից, որոնք շատ լավ գիտեին արևելյան գործընկերության երկրները, հատկապես Հայաստանում տիրող իրավիճակը, երբ իրենք ասում էին, որ գուցե նորմալ իրավիճակում, այսինքն հավասար բոլոր պայմաններում, գուցե շատ լավ կլիներ, եթե հիմա մենք կգալենք, որ մեդիան մեծ հաշվով գտնվում է ընդդիմության ձեռքում, բայց արդյոք ընդդիմություն ասածը քաղաքական այս միջավայրում արդյոք ընդդիմություն է թե ոչ, թե օրինակ որոշակի ֆինանսական բավական լուրջ միջոցներ ունեցող որոշակի կլանային համակարգ, արդյոք դա քաղաքական միջավայրի մաս պետք է լինի եւ արդյոք դրան մենք պետք է այդպես ընդունենք։ Խոսվեց թափանցիկության եւ մեծ հաշվով հասանք մեդիա դաշտի ընդհանրապես թափանցիկության հաշվետվականության մասով։ Մի կարգավորում, որ ընդհանրապես հեռանկարում ես տեսնում եմ, որ պետությունը որևէ կերպ պետք է միջամտի, որովհետև ընդհանրապես իմ պատկերացումները մեդիայի եւ պետության գործադիր օրենսդիր բոլոր մարմինների հարաբերություններում պետք է լինի մինիմալ։ Պետության ներգործությունը պետք է լինի մինիմալ, հնարավորինս մինիմալ, անգամ եթե իսկապես գործ ունենք բավական լուրջ վտանգի հետ, որովհետև մի շատ պարզ օրինակ բերեմ, հետհեղափոխական Վրաստանում 2004 թվականի, 2005 թվականին կլանային պատերազմ էր գնում եւ այդպես կրիմինալի դեմ բավական լուրջ պատերազմ էր մղում Սաակաշվիլին եւ ինչ-որ մի փուլում ընդունելի համարեցին, որ այո կարելի է խոշտանգումներով ճնշել այդ ամբողջ
խմբին, հա, եւ հիշում ենք, թե բանտերը մինչեր տերմիններում տեսանյութեր հրապարակվեցին, սարսափելի եւ այլն։ Ինքը համարում էր, որ այդ փուլում այո պետք է, որտեղ դա փրկում է պետությանը, բայց հետո խոշտանգումը որպես այդպիսի դարձավ ընդունելի մեխանիզմ։ Հիմա իմ մտավախությունը այն է, որ եթե մենք այս փուլում համարում ենք, որ այո, շատ լուրջ է խնդիրը, մեծ հաշվով ենք շատ եթե այդպես ամենաբացասական պատկերացումը եւ սցենարը մեկնաբանեն, կարող ենք ասել, մենք կարող ենք ուղղակի պետություն կորցնել այս իրավիճակում, հա, մեդիայի այս մանիպուլյացիոն դաշտում եւ միջավայրում, եթե ընդունելի համարենք այդ միջամտությունը, դա կարող է դառնալ սովորություն, այսինքն կոնեկալման մեջ կարող է դառնալ նորմալ, ինչին ես դեմ եմ։ Մի բան, որ պետք է անի պետությունը, այո, նախ ԶԼՄ օրենքի փոփոխությամբ, որ 2003 թվականին է ընդունվել եւ մինչ օրս մեծ հաշվով մեծ փոփոխության չի ենթարկվել եւ այդ ուղղությամբ աշխատանքներ տարվում են եւ հիմնական գործիքը, որ պետք է դնեն վերահսկման որոշակի մեխանիզմի համար, դա մեդիայի թափանցիկությունը, ֆինանսական թափանցիկությունը, խիստ ֆինանսական թափանցիկությունը եւ սեփականատերերի, որովհետեւ երբ որ մենք տեսնենք, որովհետեւ հանրային ընկալման մեջ այո հայտնի է, թե այս կամ այն հեռուստաընկերությունը ում է պատկանում, շատ հաճախ բայց դրանք որևէ կերպ այդպես գրանցված չէ, միշտ դա հենց այդտեղ պետք է թափանցիկությունը ապահովում, որովհետեւ մենք գիտենք օրինակ այս կամ այն հեռուստաընկերությունը ում է պատկանում իր կաղապարական եւ վերահսկողական նաեւ գծակներով, բայց պետրեգիստրում բոլորովին այդ մարդու անուն ենք տեսնում։ Այստեղ է թափանցիկությունը պետք է ապահովի, որ հետագայում նաեւ մնացած բոլոր մեդիաների հարաբերությունները եւ իրենց կապը կարողանանք նաեւ ստանալ եւ տեսնել, որովհետեւ մեդիագրագիտության մասին խոսելիս, եթե մենք ասում ենք մարդիկ պետք է վերլուծել, նախ շատ երկարաժամկետ, հա, հեռանկար եւ երկարաժամկետ գործիք է, այսինքն մեծ հաշվով, եթե այսօրից, հենց այսօրվանից սկսենք մեդիագրագիտության գործիքը կիրառել համատարած բոլոր դպրոցներում, մենք դրա արդյունքը տեսնելու ենք 3-4-5 տարի հետո, ոչ ավելի շուտ։ Բայց մյուս կողմից այո անպայման պետք է իրականացնել եւ մեդիագրագիտությունը կարող է արդյունք տալ բացառապես այն դեպքում, երբ դու ունես թափանցիկություն, որտեղ երբ որ դու ուզում ես հասկանալ իսկ որն է սրա աղբյուրը, ով է սրա ֆինանսավորողը, ովքեր են սրա հետևում կանգնած եւ եթե դու չունես այդ թափանցիկությունը, դու ինչքան ուզում ես մեդիագրագետ տեղի դու մեկը չես կարող իրապես վերլուծել տվյալ աղբյուրի նպատակը, թե օրինակ ասենք այս նյութը եւ այս հոդվածը կամ այս տեղեկությունը ինչու է հենց այսպես տրվել։ Սա շատ կարևոր է։ Մենք անընդհատ նախորդ նաեւ բանախոսությունների ժամանակ խոսվում էր ինքնակարգավորման սկզբունքներից, ես կարծում եմ դա այն հիմնական մեխանիզմն է, որ այո պետք է կիրառել, բայց այստեղ էլ մի ուրիշ դիլեմայի առաջ ենք կանգնում։ Ես մի քանի ամիս առաջ Մեծ Բրիտանիայում գործընկերների հետ հանդիպման ընթացքում նա կրկին մեդիայի տարբեր խնդիրների մասով քննարկելիս բնականաբար նորից հանգեցինք, որ այո ինքնակարգավորման մարմիններն են, որ պետք է ուժեղացնել եւ այլն, եւ ինձ շատ պես հետաքրքիր մի բան ասվեց, որ իսկ դուք հասկանում եք, որ ձեր երկրում media capture, այսինքն ձեր երկրում մեդիան զավթված է, որովհետև շատ կարգավորումներ տարբեր երկրներում հստակ սահմանում են, որ մեկ սեփականատերը 30%-ից ավել չի կարող ուղղակի տիրապետել։ Այս մոտ իրավիճակ ունենք, երբ 90%-ից ավել է լսարանի տիրապետում կամ 100%-ը։ Եվ այս իրավիճակում մեդիայի զավթման պայմաններում ինչպես եք մենք պատկերացնում ինքնակարգավորումը ևս խնդիր է, այսինքն այստեղ գուցե հույսը հասարակական կառույցներն են, որոնք որոշակիորեն այդ անկախությունը ունեն, այսինքն խնդիրները իսկապես շատ են, բայց ես նորից եմ կրկնում, որ պետությունը երբեք չպետք է տրվի այդ գայթակղությանը մտնելու եւ միջամտելու հնարավորություն, այսինքն միջամտությունը պետք է լինի հնարավորինս զուսպ, մեղմ, զգուշավոր, այնինչ օրինակ նույն մեդիայի մասով կարող է անել, դա ատելության խոսքի այն պրոցեսը, որ հենց վերջերս սկսվեց 3 ազգային ժողովի աշխատանքային խումբ ձևավորվեց, Սարգիս Խանբերյանը նախորդ բանախոսը խմբի ղեկավարն է, դա գործիքներից մեկն է, այսինքն գոնե այդ մասով
մեդիաներին արգելել այդ գործողությանը գնալ, ատելության խոսքի տարածմանը գոնե չի նպաստել, որովհետև մեծ հաշվով նաև հենց մեդիաներն են ատելության խոսքի գեներացնող, այսինքն միայն սոցիալական ցանցերը չեն, միայն ֆեյքերը չեն, նաև հաճախ այդ ատելության խոսքը մենք տեսնում ենք հեռուստաընկերություններում, այսինքն օրինակ ասենք կան TV-ներ, որոնք ուղիղ բռնության կոչեր են եւ անգամ մարդու սպանելու կոչեր են հնչեցնում TV-ում եւ ինչու է ուզում արձագանքել կերպարը Էդգարի Վարդանյանի ասացի, թե որոշակիորեն զսպվածություն կա TV-ները, որովհետև այնտեղ ուղղակի վերահսկող մարմին կա։ Այսինքն, եթե այս դեպքում լինի որոշակիորեն գոնե զսպվածություն նաև on-line տիրույթում, գուցե կլինի նաև այդ զսպվածությունը։ Մի խոսքով, չգիտեմ որքան պատասխանեցի մեծ հաշվով ձեր հարցին։